Նախ, ինչպես արդեն արձագանքեցի ուղղակի վաղաժամ, մտածելով, որ ավարտել եք ձեր խոսքը, այո, խորհրդարանում եղել են նման դեպքեր։ Ինչ վերաբերում է նախապես խորհրդակցելուն կամ քննարկելուն, նախ սկսենք նրանից, որ խորհրդարանում կան ընթացակարգեր, եւ այդ ընթացակարգերը պիտի պահպանվեն։ Եվ այդ ընթացակարգերի պահպանման արդյունքում է սովորաբար ծնվում այն ճիշտ որոշումը կամ քաղաքական այն որոշումը, որը արդյունքում մենք անվանում ենք մեծամասնության կամ փոքրամասնության կոնսենսուս։ Ինչ վերաբերում է ձեր հարցադրմանը ինձ, ես պատրաստ եմ սահմանադրության ազգային ժողովի կանոնակարգ օրենքի շրջանակներում ինձ վերապահված լիազորությունների շրջանակում անել ամեն ինչ, որպեսզի խորհրդարանական փոքրամասնությունը իրականում կարողանա արդյունավետ կերպով իրականացնել իր լիազորությունները, իսկ խորհրդարանական մեծամասնությունն էլ կայացնի քաղաքական որոշումներ պատասխանատվության առավել մեծ չափաբաժնով։ Մեծամասնություն լինելը նշանակում է ավելի մեծ պատասխանատվություն, իհարկե չբացառելով եւ չեմ էլ կարող բացառել խորհրդարանական փոքրամասնության պատասխանատվությունը։ Կանեմ առավելագույնը, որպեսզի խորհրդարանական փոքրամասնությունը կարողանա իր որոշումների արդյունավետության վրա կասկածներ չունենալ։